Պայթուններ են տեղի ունեցել Իրանից պահան նահանգի ռազմաբազայի մոտ իրանական զլմները հայտնում են Իսրայելի հարվածի մասին։ Իշխանություններն անորոշ ժամկետով չեղարկել են թռիչքները Թեհրանի, Սպահանի և Շիրազի վրայով։ Որոշ տեղեկությունների համաձայն միջուկային օբյեկտները գտնվում են Սպահանում, իրանական լրատվամիջոցները գրում են, որ դրանք բոլորն են լիովին անվտանգ են։ Ամերիկյան զլմները հայտնել են, որ Իսրայելը ԱՄՆ-ին տեղեկացրել է առաջիկա 24-ից 48 ժամվա ընթացքում Իրանին հարվածելու մտադրության մասին։ Իրանի բնակիչները սոցցանցերում տարածել են կադրեր, որոնցում երևում է հակաօդային պաշտպանության գործողությունը և լսվում են օդային հարձակման ձայները։ Հաղորդվում է նաև, որ գրեթե միաժամանակ պայթուններ են տեղի ունեցել Սիրիայում և Իրաքում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն աջակցել է Ուկրաինայի, Իսրայելի և Թայվանի օգնության առանձին նոր օրինագծերին, որոնք առաջարկել է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայք Ջոնսոնը։ Կիևի օգնության նոր փաթեթը մասնավորապես նախատեսում է Ուկրաինային մոտ 61 միլիարդ դոլարի հատկացում, հեռահար հրթիռների փոխանցում, նաև անցում վարկային համակարգին։ Իսրայելին օգնելու համար առաջարկվում է հատկացնել 26 միլիարդ դոլար, իսկ Թայվանին 8 միլիարդ։ ԱՄՆ նախագահը հիշեցրել է, որ Իսրայելը բախվում է Իրանի կողմից աննախադեպ հարձակումներին, իսկ Ուկրաինան ենթարկվում է Ռուսաստանի կողմից անդադար ռմբակոծությունների, որոնց ինտենսիվությունը կտրուկաճել է վերջին մեկ ամսվա ընթացքում։ Օտարերկրյա գործակալների մասին օրենքը կոչված է կանխելու Ուկրաինայի ճակատագրի կրկնությունն, այս մասին ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Նա նշել է, որ եթե ՀԿ-ները հասնեին այն ամենին, ինչին ակտիվորեն փորձում էին անել 2020-ից 22 թվականներին, այն է փոխել իշխանությունը հեղափոխության միջոցով, ապա այսօր Վրաստանը ավելի վատ վիճակում կլիներ, քան Ուկրաինան։ Ստավրոպոլի երկրամասում ռմբակոծիչ է կործանվել, հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, նշելով, որ դեպքը տեղի ունեցել մարտական առաջադրանքը կատարելուց հետո օդանավակայան վերադառնալիս։ Գերատեսչության տվյալներով 3 օդաչուները դուրս են նետվել, փրկարարներն անձնակազմին տարհանել են, 1 օդաչուի որոնումները շարունակվում են։ Նախարարությունը նշում է, որ ինքնաթիռում զինամթերք չի եղել, գետնի վրա վերածություններ չկան։ Նախնական տվյալներով վթարի պատճառը տեխնիկական անսարքությունն է։ Թուրքիայի մայրաքաղաք Անկարայից 368 կիլոմետր հյուսիս-արևելք գտնվող Թոքաթի Սուլուսարայ շրջանում 5.6 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Թոքաթում մսկիթներ տներ են վնասվել, հաղորդվում է նաև մեկ տուժածի մասին։ Ըստ տեղեկությունների, ստորգետնյա ցնցումներ զգացվել են նաև մոտակա նահանգներում։